Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսած Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայրենիք պաշտոնաթերթի հերթական համարը, Վանի պատմական Այանի Սամրոցին մեջբեղումները կշարունակվին։ Հակառակորդը արձակում ձեռնարկել է անվախ թիրքի ուղղությամբ և գորուսներով ետմաղված է։ Քարվաճարի բուժմիավորումը կվերանորոգվի, հարակից տարածքին կկառուցվի նոր մասնաշենք։ Ամերիկա Միացյալ Նահանգները արգրավեր է Թուրքիայի համար արդատրված 8 միավոր F-35 կործանիչները։ Եգիպտոսի խորհրդարանը թույլատրել է զորք մտցնել Լիբիա ընդդեմ թուրքական միջամտության։ Լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտոնաթերթի 19-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի պաշտոնաթերթը բարբերաբար կհրադարակվի ամենամսու սկիզբը արևմտահայերենով։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Ուրարտական ռուսա-երկու արքայի գոմեվանալիջի նայող փլուրի վրա կառուցված Ուրարտուի ամենահիասքանչ կառույցներն մեկը համարվող Այանի Սամրոցին մեջ 31 տարի առաջ սկսված բեղումներու այս տարվա փուլը սկսած է և կշարունակվի։ Բեղման աշխատանքները իրականացվին պրոֆեսոր դոկտոր Մեհմեդ Շքլի նախակահությամբ։ Հայտնելով իր հիացմունք 3000 տարի առաջ այստեղ բնակված մարդկանց հավաքի բազմազանության, անոնց սոցիալական և մշակութային արժեքներու հիման վրա ստեղծված կառույցներու վերաբերյալ Շքլն այսպես նկարագրած է. «Ես չեմ գրնարզսվել ինձի, երբ գնայում այս վեհաշուկ կառույցներուն և այս կարևորագույն արժեքներուն, որոնք ի հայտ եկան այս մարդկանց աշխատանքի շնորհիվ. Մենք պետք է այս վայրը հասանելի դարձնենք աշխարհի բոլոր ժողովուրդներուն. Այս առումով գուզեմ գոչով դիմել աշխարհի բոլոր մարդկանց, հրավիրելով այստեղ տեսնելու այս շքեղությունը. Այանիսը շատ կարևոր զբոսաշրջային վայր է իր հնագիտական արժեքներով և բնական հարստությամբ. Ընդգծելով, որ կառույցը, որտեղ անոնք հիմա գտնվին, աշխարհի ամենայուրահատուկ ստեղծագործություններն մեկն է», Շքլն շարունակեց. «Որպես հնագետներ, մենք արձանագրություններ են գիտենք, որ գոյություն ունին 10-11 ուրարտական տաճարներ, անոնց մեջ 9-ը բեղված և հասած են մինչև մեր օրերը, սակայն անոնց մեծ մասի միայն հիմքերը գոյադևեր են մինչև այսօր. Այանիսի մեջ գտնված տաճարը շատ առանձնահատուկ օրինակ է»։ Հուլիսի 21-ին ժամը 22:39 անվախ թիրքի ուղղությամբ հակառակորդի հատուկ նշանակության ստորաբաժանումը ձեռնարկել է հերթական հարձակումը։ Այս մասին Facebook-ի իրեջին գրած է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Հայկական զինյալ ուժերու ստորաբաժանումը ետմղել է հակառակորդի գրոհը պատճառելով սկալի գորուսներ։ Ըստ նախնական տվյալներու հակառակորդի հատուկ նշանակայինները բացի գորուսներն ունին նաև ձուղակի մեջ մնացած զինծառայողներ։ Հայկական գոմը գորուսներ չունի, գրած է Ստեփանյանը։ Հայաստան համահայկական հիմնադրամի Ֆրանսիո դեղական մարմնի և Արցախի հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ քարվաճարի մեջ մեկ տարկեր են շրջանային բուժմիավորման, վերանորոգման և նոր մասնաշենքի կառուցման աշխատանքները։ Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ Հայաստան համահայկական հիմնադրամի մամուլի խոսնակ Արմինե Թոխմախյանը զերևոր շինարարական աշխատանքները սկսել են ընթացիկ դարվա հունիսին։ Անոր խոսքով հիվանդանոցը կառուցվել է խորհրդային միության դարիներուն և վերջին անգամ մասնագինորոգվել է 1998-2000 թվականներուն։ Երկհարկանի բուժմիավորումը Շահումյանի շրջանի գլխավոր բուժսպասարկող կառույցն է, Դարեգան գսպասարկե 152-200 հիվանդի։ Ձրակրի շրջանակներուն երկհարկանի բուժմիավորումը կվերանորոգվի, իսկ նորակառույց մեկ հարկանի մասնաշենքին մեջ կհիմնվի նախավիրահատական և վիրահատական սենյակներ, ձրնթասենյակ, ադամնաբուժարան և բուժքույրերու սենյակ, նշել է Արմինե Թոխմախյանը։ Մեր զրուցակիցը հայտնել է, որ շինարարական աշխատանքները նախատեսված է ավարտել 2021 թվականի դեկտեմբերին։ Թուրքիա համար արդատրված 8 միավոր F-35 Lightning 5-րդ ծերունդի գործանիչները փոխանցվել են Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմաօդային ուժերու հաշվեգշիրին։ Նշված է, որ թերևս նախորդ չափած Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի համապատասխան հանձնաժողովը երկրի ռազմաօդային ուժերու նշյալ գործանիչները մոդիֆիկացիայի ենթարկելու թույլտվություն ունեցել է, գփոխանցել Երմենի հաբերը։ Այս շաբաթ գործանիչները արդատրող ամերիկյան Lockheed Martin ընկերությունը գործանիչներու վրա ներգով քրված քրությունները փոխարինելով նոր քրություններով հանձներ է Ամերիկա Միացյալ Նահանգներու զինյալ ուժերուն։ Նախորդ շաբաթալ արդատրող ընկերությունը F-35 ռազմական ինքնաթիռներու արդատրության համար բացված ինտերնետային գայքի միջազգային մասնագետներ բաժինեն հերացուցել էր Թուրքիո անունը։ Եգիպտոսի խորհրդարանը նախագահ Աբդել Ֆետահ Ալ-Սիսիին մանդատ տվեց զինված ուժերուն ներգրավել ահաբեկչական խմբավորումներու ու զինյալներու թեմ պայքարի նպատակով անդերսահմանային հնարավոր ռազմական գործողություններուն։ Եգիպտոսը, որը ըստ թուրքական գոմի համագրանք ունի Լիբիայի մեջ իշխանության համար պայքարող գոմերեն մեկի, Մարշալ Խալիֆա Հաֆտարի գլխավորած Լիբիայի ազգային բանակի նկատմամբ, բազում անգամ թեմարդահայտվել է Թուրքիայի գործունեության հակամարտության մյուս կողմին Ֆայեզ Սարաջի գլխավորած ազգային համաձայնության կառավարությանը։ Կահիրեն մասնավորապես թադաբարդել է Լիբիայի ճգնաժամին Թուրքիայի բացահայտ միջամտությունը, որ շրջանակներուն Անկարան զենք զինամթերք, ռազմական հրահանգիչներ, ինչպես նաև Սուրիո մեջ իր գոմե հովանավորվող իսլամիստ ծայրահեղականներուն ուղարկել է Տրիպոլի։
Գաղորդվի նաև, որ օրինակի ձիգը վիարգութենեն առաջ նախագահ Ալ-Սիսին հերախոսազրույց ունեցած Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Ըստ հերախոսազրույցի վերապերյալը սպիտակ տուն են կատարված հայդարարության նախագահները համագարձիկ եղել են Լիբիայի մեջ ժամ առաջ զինադադար հաստատելու հարցով։ Այսօրվա համար նախադեպացած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն, հայ մերիտ ստեղծագործությունը, որոնք փորձել են կանխել վերահաս վտանգը։ Հայ մերիկ նույնպես նկարահանվել է Արևմտյան Հայաստանում։ Ես Ալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։